Ողջույն, շարունակում ենք Terraform-ի դասը։ Այսօր մենք կտեղադրենք Terraform-ը մեր օպերացիոն համակարգի վրա։ Բացենք CMD-ն, ես օգտագործում եմ Windows-ը, եթե դուք օգտագործում եք Linux, տարբերություն չկա, հրամանը նույնն է, հավաքում ենք Terraform version։ Տեսնում ենք, որ ասում է Terraform-ը դա արտաքին եւ ներքին հրաման չէ, ինչպես նաեւ այն ծրագիր չէ կամ որևէ փաթեթ չէ։ Մենք պետք է քաշենք Terraform-ը։ Գալիս ենք այս կայքը terraform.io, բերեք սկզբից անեմ, սա փակենք, հավաքում ենք terraform.io, սեղմում ենք download և տեսնում ենք, որ terraform-ը կարելի է տեղադրել տարբեր օպերացիոն համակարգերի վրա։ Քննության ժամանակ դուք պետք է սա իմանաք, թե որ օպերացիոն համակարգերի վրա պետք է տեղադրել Terraform-ը, քանի որ կարող է հարց ընկնել, տարբերակներ լինել եւ հարցը լինել հետեւյալը. Որը օպերացիոն համակարգի վրա չի կարելի տեղադրել Terraform-ը։ Տեսնում ենք, որ այն կարելի է տեղադրել Mac OS-ի վրա այս հրամանների միջոցով, ինչպես նաեւ քաշել binary-ի ֆայլը Windows-ի վրա, քաշելով binary-ի ֆայլը եւ կախված ձեր պրոցեսորի տեսակից, բերեք քաշեմ ես սա Linux-ի վրա, Linux օպերացիոն համակարգերի տարբեր դիստրիբուտիվների վրա, Ubuntu-ի, Debian-ի վրա այս հրամաններով, CentOS-ի վրա, Red Hat-ի վրա, օգտագործելով Yum Package Manager-ը, Fedora-ի վրա օգտագործելով DNF-ը, Amazon-ի վրա եւ Homebrew-ի վրա։ Կարելի է տեղադրել FreeBSD-ի վրա, OpenBSD-ի վրա եւ Solaris-ի։ Տեսնում ենք, որ քաշեց մեր zip ֆայլը, բացենք այն։ Այն սովորական zip ֆայլը, անզիպանենք այն, քանի որ ես արդեն ունեմ քաշած, բացեմ ֆայլը, տեսնում ենք, որ այստեղ պարզապես binary-ի ֆայլ է, այսինքն exe տեսակի ֆայլ է, ահա կետ exe։ Եթե օրինակ մենք գանք այս papkai մեջ, ահա copy անենք, cd տեղադրենք, եկանք այստեղ եւ հավաքենք terraform.version։ Տեսնում ենք այս papkai մեջ այն տենում է եւ կարդում է ծրագիրը, իսկ այլ papkaների, folder-ների, դիրեկտորիաների մեջ այն չի կարդալու։ Ինչ պետք է անենք։ Պետք է մենք terraform-ի folder-ը, այսինքն որտեղ գտնվում է terraform-ը, սարքենք environment variable։ Բերեք առաջին հերթին terraform-ի ֆայլը տեղափոխենք ավելի հարմար տեղ։ Բացենք մեր համակարգիչը, գանք C, դիսկի վրա ստեղծենք Terraform folder-ը, նրա մեջ տեղադրենք մեր executable binary-ի երկուական ֆայլը։ Բացենք այստեղ Windows-ի նշանի վրա սեղմենք, հավաքենք environment, ձեր դեպքում կարող է անգլերեն լինել, իմ դեպքում գրած է изменение системных переменных среды, ձեր դեպքում կարող է գրած լինել set environment variables, բացենք այն, սեղմենք переменные среды կամ environment variables, գալիս ենք այստեղ, սեղմում ենք ուրեմն path-ը, ահա այստեղ ես ունեմ path-ը արդեն գրած, եթե այն չկա, ապա սեղմում ենք ավելացնել, copy ենք անում եւ այստեղ պարզապես տեղադրում ենք այն։ Հիմա մենք ցանկացած դիրեկտորիայից կարող ենք կանչել Terraform-ը։ Օրինակ գնանք մեկ դիրեկտորիա վերև, տեսնում ենք մենք գտնում ենք downloads-ներում եւ terraform.version անենք։ Տեսնում ենք այն աշխատեց։ Այստեղ նաեւ տրված է իմ Amazon credentials-ները, սրանք շատ, այսպես ասած, sensitive, կարևոր ինֆորմացիա, որը չպետք է կիսվել ուրիշի հետ։ Կուրսը վերջացնելուց կամ այս վիդեոն վերջացնելուց հետո ես սրանք փոխել եմ, ուստի ոչ մեկ թող չօգտագործի, քանի որ այն այլևս ակտուալ չի լինելու։ Okay, դալի փակում ենք եւ կրկին փորձենք terraform.version։ Ահա մենք տեղադրեցինք Terraform-ը։ Եթե ձեր օպերացիոն համակարգերը այլ օպերացիոն համակարգեր են,
Apa, հետևեք այն ինստրուկցիային, որը տրված է տվյալ օպերացիոն համակարգը ընտրելիս, օրինակ այս դեպքում սա է, քայլերի հաջորդականությունը, Linux-ի դեպքում սա. Այսքան այս դասի համար, շնորհակալություն.